Հնարավոր է արդյոք պահել Աստծո պատվիրանները։ Հնարավոր է արդյոք պահել Աստծո պատվիրանները։ Շատ մարդիկ, շատ տարածված պատասխան են տալիս այս հարցին։ Ասում են, անհնար է, որ մարդը կարողանա պահի Աստծո պատվիրանները։ Եվ իրականում մարդկային ուղեղն ու տրամաբանությունը ասում են, ոչ, սա հնարավոր մի բան չի։ Ես ուզում եմ, որ մենք կարդանք Աստվածաշունչը։ Լավ, հիմա մեր տրամաբանությունը դնում ենք մի կողմի վրա, իհարկե չեմ ասում անտրամաբանական կերպով, ուղղակի այն տրամաբանությունը չենք դնում, լավ, մեր նախապաշարումները, որ այն արդեն մեզ թվում է, թե գիտենք, դա դնում ենք մի կողմի վրա և եկեք միասին կարդանք Աստվածաշունչը։ Ժողովողի ձեր չէ քո հարցը, Ժողովող 12-ի 13-ը։ Ժողովող 12-ի 13-ը, նախավերջին խոսքն ամբողջ ժողովողի, ասում է, բոլոր խոսքերի վախճանը լսենք, Աստծուց վախեցիր և նրա պատվիրանները պահիր, որովհետև սա է ամեն բան մարդու համար։ 14-րդ խոսքն ասում է, որովհետև Աստված ամեն գործերը բերելու է դատաստան, ամեն ծածուկ բանի հետ, թե բարի, թե չար։ Ահա բոլոր խոսքերի վախճանը լսիր։ Ժողովողը իր իմաստությամբ, սա Սողոմոն իմաստությունը, իր փնտրտուքների մեջ եկավ ու հանգավ հանգեց հետևյալ եզրակացությանը. Աստծուց վախեցիր և նրա պատվիրանները պահիր, որովհետև սա է ամեն բան մարդու համար։ Այս խոսքերը ասում է այն ամեն աշխարհի հաճույքները տեսած մարդը, ամենահարուստ մարդը, չգիտեմ, ամենամեծ իշխանություն ունեցող մարդը, ասում է, Աստծո պատվիրանները պահիր և Աստծուց վախեցիր։ Իսկ ինչա պատվիրանը, պատվիրանը, ինչա պատվիրանը, եթե գրված Աստծո պատվիրանները պահիր, ինչա պատվիրանը, մենք պատվիրանը, օրինակ, արդյոք դա մենակ 10 պատվիրաններն է, թե արդյոք դա Հիսուսի ասած 2 պատվիրանն է, որ ասեց ամբողջ օրենքը և մարգարեները ամբողջանում են այս 2 խոսքի մեջ, այս պատվիրանի մեջ, սիրիր քո Տեր Աստծուն քո անձի ծառայել և սիրիր դիմացինիդ քո անձի պես։ Ինչա պատվիրանը։ 2 Պետրոս 3-րդ գլուխ։ 3-րդ խոսք։ Որ հիշեք սուրբ մարգարեներից առաջուց ասված խոսքերը և մեր տիրոջ և փրկչի առաքյալներից պատվիրանքները։ Ինչա պատվիրանը։ Ինչա նշանակում առաքյալներից փրկչի առաքյալների պատվիրաններ։ Պատվիրանները բոլոր հրահանգներն են, որոնք գրված է Աստվածաշնչում։ Մեր ապրելակերպին, հավատքին, այսպես ասեմ, հավատքի կյանքին և այս աշխարհի մեջ մեր ապրելու կերպին ուղված բոլոր ուսուցումներն ու սկզբունքները, դրանք են պատվիրանները։ Հիմա մեկը կասի, Արման եղբայր, բա մտածում են գոնե են 10-նա կամ են 2-նա հելի մի կերպ կպահենք, հիմա դարձած բոլորը, այո, բոլորը։ Եվ հնարավոր է արդյոք պահել Աստծո պատվիրանները։ Առաջին Թեսաղոնիկեցի 4:2-ը ասում է, գիտենք, թե ինչպիսի պատվիրաններ տվինք ձեզ Տեր Հիսուսում, սա Պողոս առաքյալն է գրել։ Առաջին Տիմոթեոս 6:14-ում գրված է, որ դու պատվիրանը ամբիծ և անարատ պահես մինչև Հիսուս Քրիստոսի հայտնությունը։ Սա շատ կարևոր է, որ պատվիրանը մեր կյանքում ամբիծ ու անարատ մնա, Տերը որ եկավ, սրան է նայելու, ասելու այն պատվիրանները, պահել եք դեռ։ Երիտասարդը, որ մոտեցավ Տեր Հիսուսին, ասեց, ինչ անեմ, որ երկնքի արքայությունը մտնեմ, ասեց, պատվիրանները գիտես, պահիր, պատվիրանները պահել, մարդիկ ընդվզում են, ասում են, չէ, որ փրկությունը հավատքով է, պատվիրանները պահելով չի, այո, փրկությունը հավատքով է, իսկ հավատքը երևում է նրանով, մենք
Պահում ենք պատվիրանները, թե չենք պահում։ Փրկությունը հավատքով, մարդը հավատքով արդարանում, հավատացիր Հիսուսին, հավատացիր ինչ, որ նա կա, Հակոբոսն ասում է, թե վերն են հավատում։ Այո, ասում որ դա բավարար չի, հավատալ նշանակում է, հավատում եմ, որ քո խոսքը ճշմարիտ է։ Հավատում ես, որ իմ խոսքը ճշմարիտ է, ինչով է երևում քո կյանքում։ Հնարավոր է արդյոք Աստծո պատվիրանները պահել։ Մատթեոս 19:17-ն ասում է, եթե ուզում ես կյանքը մտնել, պահիր պատվիրանները։ Պատվիրանները դրանք տիրոջ խոսքի սկզբունքները և խրատներն են։ Հովհանեսի 14-րդ գլխում, Հովհանես Ավետարան 14-րդ գլուխ, 15-րդ խոսքը և հետո 4 անգամ նույն բանն ասում, ասում է, եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանները պահեք։ Հիմա Տերը պատվիրան տվեց, ասեց, քո Աստծուն քո անձից առավել սիրես։ Պահում ես այդ պատվիրանը։ Կասայո Աստծուն սիրում եմ։ Հիսուսն ասում է, եթե սիրում ես, իմ պատվիրանները պահի։ Հետո էլի ագրկնում, եթե սիրում ես, իմ պատվիրանները պահի։ Հետո մի երրորդ անգամ ագրկնում, եթե սիրում ես, իմ պատվիրանները պահի։ Հետո 4-րդ անգամ ասում է, եթե իմ պատվիրանները չես պահում, ուրեմն ինչ չես։ Մի փոքր հատվածի մեջ, Հովհանես 14-րդ գլուխ, 15-րդ խոսքից ներքև, 4 անգամ նույն բանը կրկնում է։ Հովհանես 15:10 ասում է, եթե իմ պատվիրանները պահեք, իմ սիրո մեջ կմնաք։ Հասկացեք մարդիկ, ինչպես ես իմ հոր պատվիրանները պահեցի և նրա սիրո մեջ եմ։ Մենք սիրո մասին ենք խոսում, տիրոջ սերը, տիրոջ սերը, տիրոջ սերը, բա խոսքը ինչ ասում, ասում է, եթե իմ պատվիրանները պահեք, իմ սիրո մեջ կմնաք, եթե իմ պատվիրանները չպահեք, զուր տեղն եք սեր բառը վերցրել ձեր շուրթերի վրա։ Ինչպես ես իմ հոր սիրո մեջ եմ, որով հետև նրա խոսքը, նրա կամքը կատարող է։ Հնարավոր արդյոք Աստծո պատվիրանները պահել, ես կասեմ ոչ թե հնարավոր է, այլ սա պահանջ Աստծուց։ Ինչ է կարծում, հայրը որդիներից կպահանջի մի բան, որը անհնար է։ Դու քո զավակին կանչում ես, ու ասում ես պիտի 5 տարեկան զավակի, ասում ես պիտի 4 ժամից գալիս եմ տուն, ճաշերը բաց լինի, տները մաքրած լինի, դրսի հայատի գործն էլ կատարված վերջացած չեղավ 4 ժամից, դու պատժվում ես ու թողում գնում ես, դա նշանակում է, որ դու խնդիրներ ունես։ Լուրջ խնդիրներ ունես մտային, որովհետև 5 տարեկան երեխային, ինչ հանձնարարություն ես տալիս։ Շատ մարդիկ մտածում են, թե Աստված մեզանից անհնար մի բան է պահանջում, Աստված մեզանից անհնար մի բան չի պահանջում։ Աստված, որ ասում պահեք պատվիրանները, հետնել ասում է, այո, դա անհնար է մարդու համար, բայց հնարավոր է հավատացյալի համար, որովհետև հավատացյալներին ես հատուկ օգնություն եմ ուղարկում Աստծո Սուրբ Հոգին, որ նրանց մեջ կդնեմ, որ նրանք գերբնական զորություն կստանան երկնքից, որ կկարողանան, ասում է, գիտեք ինչ ա խոստանում, ես եկել մարգարեության մեջ այդ հետ չեմ սխալվում, ասում է, նրանց նոր սիրտ կտան, իմ պատվիրանները ոչ թե քարե տախտակների վրա կլինեն, նրանց մարմնեղեն տախտակների վրա կգրեն, որ իրանց էության մեջ կդնեմ։ Ստումներ կան, տիրոջ պատվիրանները պահողների համար։ Նայեք, հայտնություն, հարցերը հետո, վերջում, հայտնություն 14-րդ գլուխ, 12-րդ խոսքը, երկնքում մենք տեսնում ենք հրաշալի մի տեսարան, գրված է, որ
նախ տիրոջ գահնա նկարագրվում է այն պարքը, որ երկրպագություն չէ, սուրբերը, այդ 144,000 իսրայելի 12 ցեղերից, հետո նկարագրվում է մնացած ազգերից փրկվածների երկնքում, որոնց հիվը անհնար էր չափել, բայց հետո նաև գալիս է 14-րդ գլխում, նայք, երկում էին մի նոր երկ աթոռի առաջին և չորս կենդանների առաջին և երեսների առաջին և ոչ ոք չէր կարող սովորել այն երկը, բացի այն 144,000-ից, որ երկնքից փրկվել էին։ Սրանից հետո նկարագրվում է Բաբելոնի կործանումը, բոլոր նրանց, ովքեր երկրպագություն էին անում Գազանին, նրանց տանջանքներն է նկարագրվում և ասում է, այստեղ է սուրբերի համբերությունը, այսինքն մարդիկ կային, որոնք չերկրպագեցին Գազանի պատկերին և թեկուզ և տանջվեցին, թեկուզ և դժվարություններով անցան։ Այստեղ է սուրբերի համբերությունը, այստեղ են Աստծո պատվիրանքները և Հիսուսի հավատքը պահողները։ Ովքեր են ընտեղ? Պատվիրանները և հավատքը պահողները։ Հիմա հնարավոր է պատվիրանները պահել։ Ինչ է կարծում, ովքեր են ընտեղ լինելու, ովքեր են երկնքում։ Մի հատված էլ կարդամ 22-ի 14-ը, հայտնություն 22-ի 14-ը։ Երանելի են նրա պատվիրանքները, պահողները, որ նրանցը կլինի իշխանությունը կյանքի ծառի վրա և քաղաքի դռնով ներս կմտնեն։ Եվ մեն Երուսաղեմի մասին խոսքը։ Ովքեր են ներս մտնելու։ Այստեղ գրած չի, նրանք, ովքեր շատ էին ասում, սիրում եմ քեզ, Տեր, դու էլ ինձ շատ ես սիրում, ամեն ինչ լավ լինելու, ես քոնն եմ հավիտյան։ Այս մարդիկ չեն մտնում, այլ նրանք են մտնում, ովքեր որ պատվիրանները պահեցին, սիրում ես, ես էլ քեզ եմ սիրում, ես իմ սերը ցույց տվեցի նրանով, Աստված ասում, որին որդուն ուղարկեցի։ Սա գործ էր, թե չէ, իմ որդուն ուղարկեցի քո մեղքերի համար վճարելու, դու ինձ սիրում ես, ցույց տուր քո սիրը։ Ինձ մի պետք ասում, ով է ինձ սիրողը, ով է ինձ պատվիրանքները։ Այո, կարդացինք նոր, Հովանեսի 14-րդ գլխում է ասում։ Ուրեմն, մի քիչ ավելի խորանանք էստեղ, տեսնենք Հովանեսի ինչ ասում, Հովանեսի առաջին թուղթ, երկրորդ գլուխ, իմ առաջին Հովանես երկրորդ գլուխ, 3 և 4 խոսքերը։ Եվ սրանով գիտենք, որ ճանաչեցինք նրան, եթե նրա պատվիրանները պահենք։ Ճանաչում ես Աստծուն, ճանաչում ես Աստծուն ու սուտ ես խոսում, ճանաչում ես Աստծուն ու նախանձ ես, ճանաչում ես Աստծուն ու աջ ու ձախ վիրավորում ես, սուտա։ Ինչ ես ճանաչում Աստծուն։ Նայք, սրանով գիտենք, որ ճանաչեցինք նրան, եթե նրա պատվիրանները պահենք։ Ով որ ասում է, թե ճանաչեցի նրան և նրա պատվիրանները չի պահում, ստախոս է և ճշմարտությունը չկա նրանում, սա գրված է նոր կտակարանում սիրելիս։ Ինչով է երևում մարդը Աստծուն ճանաչում, թե չէ։ Ասում ես, ես հավատացյալ եմ։ Հա, այսօր մոդայա, ես հավատացյալ եմ, ապա աշխարեք, եկեք եկեղեց, սենց են կարոզում հավատացյալները, դես չպտի կարոզենք, բայց դրա մասին չեմ խոսում, լավ բան եք ասում, բայց հետո իրանք նայում են քեզ,
Ասում են, տենանք այս մարդը, որ մեզ կանչում է եկեղեցի։ Այդ ինչ եկեղեցի, դրանց եկեղեցին։ Մեկ էլ տենում են դու, ասենք, կեզ առևտրի ժամանակ ուզեցել են խաբել։ Ու դու նկատել ես դա։ Ու դու են որ ասում աշան լապը լսնում ես այս մարդու գլխին։ Ձերդ բարձրացրել ես, դու քեզ կորցրել ես, քեզի 1000 դրամ ուզում էին խաբեին։ Կամ մի հատ անարդարության ես հանդիպել։ Ինչ ես անում դու։ Իրանք նայում են։ Մյատ էլ կարդամ ես խուսքը։ Եվ սրանով գիտենք, որ ճանաչեցինք նրան, եթե նրա պատվիրանները պահում ենք։ Ով որ ասում է, թե ճանաչեցի նրան և նրա պատվիրանները չի պահում, ստախոս է և ճշմարտությունը չկա նրանում։ Առաջին Հովանու 3-րդ գլուխ, 7-րդ գլուխը գնանք, 22-ից 24 խոսքերը։ Եվ ինչ որ խնդրենք, կառնենք նրանից, որովհետև նրա պատվիրանները պահում ենք, նայեք ինչ հրաշալի խոստումը։ Եվ ինչ որ խնդրենք, կառնենք նրանից, որովհետև նրա պատվիրանները պահում ենք, և նրա առաջին հաճո եղածները անում ենք։ Լսում ենք, ուզում ենք ձեր աղոթքները պատասխանվի, սա խոստում է։ Խոսում ենք բարեհաճության մասին, Աստծո բարեհաճությունը, ում վրա է, ով որ Տիրոջ պատվիրանները պահում։ Հիմա նայեք, մի բան պիտի ասեմ, իհարկե 24-րդ խոսքն էլ կարդամ, 23-ն էլ կարդամ, և սա է նրա պատվիրանքը, որ հավատանք նրա որդի Հիսուս Քրիստոսի անունին, և իրար սիրենք, ինչպես նա պատվիրանք տվեց մեզ, և նա, որ նրա պատվիրանքները պահում է, մնում է նրանում, և նա սրանում, և սրանից գիտենք, թե բնակվում է մեզանում, այն հոգուց, որ տվեց մեզ, ով նրա պատվիրանները պահում է, մնում է Հիսուսի մեջ, Հիսուսն էլ իրա մեջ։ Այս նույն խոսքերը Հովանեսի 14-րդ գլխում ագրված։ Կգամ իմ հոր հետ բնակություն կանեմ, եթե իմ պատվիրանները պահենք։ Այնքան հրաշալի է և գաղտնիքը սա է, որ այն պահին, որ դու որոշում ես, որ դու պիտի բոլոր պատվիրանները պահես, սա շատ կարևոր որոշումա, ոչ թե դու պիտի պատվիրանները պահես, այլ որ դու պիտի բոլոր պատվիրանները պահես, թե ուզ եմ, դեր չես կարողանում, Աստված քեզ արդեն տեսնումա, ինքը նայում է քո որոշմանը, դու որոշել ես բոլորը, որ դու մի բան կարդաս ես գրքի մեջ, որ քեզ ձեր չի տա, դա էլ ես որոշել, որ շատ ես սիրում ես ինչ բանը պիտի թողես, դա էլ ես որոշել, եթե դու որոշում ես կայացնում, որ ես բոլոր պատվիրանները պիտի պահեմ, Աստված իր հոգին ուղարկում քեզ օգնելու, իսկ եթե դու ասում ես, թե սրանք կպահեմ, այն էլ ոչ մեկ չի իմանում, ոչ մեկն էլ չես կարա պահես, անես կնգնես, չես էլ իմանա ոնց ընկար։ Հայտնության 12-րդ գլխում նկարագրվում է, որ վիշապը գնում է, ինչու՞ եք, որ կինը պիտի ծնտաբերի, վիշապը գնում է ու ուզում է կուլտ այն որդում, որ պիտի ծնվեր, չի կարողանում կուլտը կատաղած, գնում է ծառը, գնում է պատերազմելու այս կնոջ մյուս որդիների դեմ, ովքեր էին այդ որդիները, որ վիշապը իրանց ատելով ատում է, եկեք կարդանք, ովքեր էին։ Հայտնություն 12-ի 17-ը։ Եվ վիշապը բարկացավ այն կնկա վրա և գնաց պատերազմ անելու նրա մյուս զավակների հետ, որ Աստծո պատվիրանները պահում են և Հիսուս Քրիստոսի վկայություն ունեն։ Վիշապը չի ատում այն քրիստոնյաներին, ովքեր որ ասում են, ով կարա պատվիրանները պահի, վիշապը սիրում այս քրիստոնյաներին, որովհետև իրանք իրանն են, ճիշտ հասկացեք, վիշապը պատերազմում է այն քրիստոնյաների հետ, ովքեր որ Աստծո պատվիրանները պահում են և Քրիստոսի վկայություն ունեն։
Ինչի է սիրում նրանց, որովհետև Երանի ատալիս ասում է, Սատանան Երանի ատալիս ասում է, Երանի բոլոր քրիստոնյաները ձեր պես լինեն, ես ոչ մի խնդիր չէի ունենա։ Երանի բոլոր քրիստոնյաները մտածեին, թե Տերը մեկա կների, ինչի սա պետք պատվիրանները պահեն, հոմենք գործերով չենք փրկվում։ Վիշապը ասում է, Երանի բոլորը սենց լինեին, քո պես խելացի, իհարկե ճակերտներով եմ ասում սա։ Բայց վիշապը ատելով ատում է նրանց, ովքեր դիրոշ պատվիրանները պահում են և ինքը պատերազմում է նրանց դեմ։ Հիմա մի հատ էլ կամ, որ մենք սխալ չհասկանանք։ Ովքեր են նրանք, որ պահում են, նրանք, ովքեր որոշում են կայացրել, որ պիտի պահենք։ Տեր ջան, ես էլ չի ստացվում, ես չեմ ընկճվում, ուժ դու ինձ, Սուրբ Հոգին է ստեղա, որ օգնի քեզ։ Հնարավոր է արդյոք պահել պատվիրանները։ Առաջին Կորինթացից 7-ի 19-ում ես ասեցի, այսօր մի քիչ շատ ենք կարդալու, որովհետև ես չեմ ուզում իմ պատկերացումը լինի, ես ուզում եմ տիրոջ խոսքը լինի այս հարցի պատասխանը։ Գրված է, որ թլպատությունը ոչինչ է եւ Առաջին Կորինթացից 7-ի 19-ը, թլպատությունը ոչինչ է եւ անթլպատությունն է ոչինչ։ Բայց ի՞նչ դա կարևոր։ Գրված է, այլ Աստծո պատվիրանները պահել։ Թելպատությունը ոչինչ է, անթելպատությունը ոչինչ, այլ Աստծո պատվիրանները պահել է։ Առաջին Հովանու 5:3-ը։ Որովհետև սա է Աստծո սերը, որ նրա պատվիրանները պահենք, և նրա պատվիրանները ծանր չեն։ Երկրորդ խոսքից կարդամ, սրանով ենք ճանաչում, թե Աստծո որդիներին սիրում ենք, երբ որ սիրում ենք Աստծուն և նրա պատվիրանները պահում ենք։ Ինչ մի հատ հասկանանք, սիրում եք Աստծուն, Տերը երկու պատվիրան տվեց, սրանով ենք ճանաչում, որ Աստծուն սիրում ենք և նրա որդիներին ճանաչում ենք, սրանով ենք ճանաչում, թե Աստծո որդիներին սիրում ենք, երբ որ սիրում ենք Աստծուն և նրա պատվիրանները պահում ենք, որովհետև սա է Աստծո սերը, որ նրա պատվիրանները պահենք և նրա պատվիրանները ծանր չեն։ Վիշապը այնքան է սիրում այն քրիստոնյաներին, որ ասում են, պատվիրանը ծանր է, ով կարա պահի։ Վիշապը ասում է, Երանի բոլորը սենց մտածեն։ Բայց վիշապը ատում է այն քրիստոնյաներին, որ ասում են, դիրոշ պատվիրանները ծանր չեն, սա բեր չի իմ ուսերին, սա իմ ուրախությունն է, որ ես պահեմ, սա բեր չի, որ ես ասեմ, ես էլ չանեմ, էլ չանեմ, էլ չանեմ, ընձի զրկեմ սրանից, բայց ինչի համար եմ ապրում, որովհետև ուրախության աղբյուրին կպաշտես, որովհետև աշխարհն է քո ուրախության աղբյուրը, և եթե Տերը իր պատվիրաններով քեզ կտրում է աշխարհի աճույքներից, դու ասում ես, բայ իմ ուրախությունը, սա է բեր դառնում։ Բայց տիրոջ պատվիրանները ծանր չեն, տիրոջ պատվիրանները քաղցրել, որովհետև տիրոջ պատվիրանները պահելուց քո մեջ մի ուրախություն է գալիս, որ աշխարհը չի կարա տա այդ ուրախությունը, և ոչ էլ կարա գողանա այդ ուրախությունը։ Եվ Ռոմեացիս 8:26-ը ասում է, որ Սուրբ Հոգին օգնում է մեզ մեր տկարությունների մեջ։ Տկար եմ Տեր, չեմ կարող ես պատվիրանը պահեմ։ Եկեք կարդանք Ռոմեացիս 8:26-ը։ Այնպես էլ Հոգին օգնում է մեր տկարություններին, որովհետև թե ինչ բանի համար պիտի աղոտ կանենք, ինչպես արժանը չգիտենք, բայց ինքը Հոգին անբարբար հառաչանքով բարեխոսել ինձ։ Եվ սրտեր քննողը գիտի, թե հոգու ինչ է հոգու խորհուրդը, որովհետև Աստծուն վայելած կերպով սուրբերի համար բարեխոսում է։ Ում համար է բարեխոսում? Սուրբերի։ Ովքեր են սուրբերը? Այստեղ է սուրբերի համբերությունը, այստեղ են Աստծո պատվիրանները, պահողները, ովքեր են սուրբերը։ Այն, որ դու ասեցիր, ես քո սուրբն եմ Տեր, դրանով դու չես դառնում իրա սուրբը։ Այն, որ դու աղաղակեցիր, ես քո ժողովուրդն եմ, դրանով դու չես դառնում իրա ժողովուրդը։ Չ
Չէ՞ որ ես եկեղեցի եմ գալի, դրանով դու չես դառնում իրա ժողովուրդը։ Քո սրտի մեջ դու հավատացել ես, որ իրա խոսքը ճշմարտություն է։ Քո սրտի մեջ դու որոշել ես հնազանդվես իրա բոլոր խոսքերին։ Եթե դու սրտիդ մեջ կայացրել ես այս որոշումը, ես իրոք բոլոր պատվիրաններն եմ պահելու։ Իհարկե իմ ուժերով չեմ կարա, օգնիր ինձ Տեր, ես ուզում եմ, օգնիր իմ տկարություններին բարեխոս եղիր, անգամ ես չգիտեմ, ես ինչ բան իմ մոտ չի ստացվում, չգիտեմ ինչպես աղոթեմ, ինձ համար բարեխոսիր, ինձ ուժ տուր, ինձ զորություն տուր, սրանք են տիրոջ պատվիրանները, պահողները, և մի օր կտեսնես, որ այն, որ դու քեզ զրկեցիր, մեկ էլ հասկանում ես, որ դա թվում էր, թե առանց դրա դու չես կարա ապրես, հիմա հասկանում ես, որ հիմա դու ուրախության մեջ ես, դու ծնծում ես, որովհետև էլ չես անում մի բան, որ հետո քո խիղճը քեզ տանջում է, գիտեք, որ մարդու խիղճը տանջում է իրան, ամեն անգամ մեղք գործելիս, քո խիղճը քեզ տանջում է, ամեն անգամ բարիք չանելիս, որ պիտի անեիր, քո խիղճը քեզ տանջում է, իսկ գիտեք ուրախությունը երբ է գալիս, երբ քո խիղճը քեզ չի տանջում, եւ դու Աստծո պատվիրանների մեջ ես, սա հրաշալի հոգեվիճակը, եւ սա քրիստոնյայի առօրյա հոգեվիճակը պիտի լինի, իմ ուրախությունը իմ միջավայրից չի, իմ ուրախությունը իմ Տիրոջից է, որովհետեւ ես նրա պատվիրանները պահում եմ, սովորեցրու ինձ քո օրենքը Տեր, օրենք, այո, օրենք, Պողոս առաքյալն ասում էր, ես ապրում եմ, ոչ թե օրենք չունեմ, այլ Քրիստոսի օրենքով եմ ապրում, կարդացեք ու տեսեք, որ քրիստոնյաների համար Քրիստոսի օրենքը կա, որտեղ ասում էր, սա կանեք, սա չանեք, և սա վերաբերվում է գործերի, մեր հավատքը երևում է մեր գործերի միջոցով, մեր սերը Աստծո հանդեպ երևում է նրա պատվիրանները կատարելու մեջ, հնարավոր է արդյոք Աստծո պատվիրանները պահել, ոչ միայն հնարավոր է, այլ սա Տիրոջ պահանջն է, եթե իմ որդիներն եք, իմ պատվիրանները պիտի պահեք, եթե ինձ սիրում եք, չասեք երբեք, ծանր են Տիրոջ պատվիրանները, Տիրոջ պատվիրանները ծանր չեն, եվ մյուս կողմից, վիշապը պատերազմում է պատվիրաններ պահողների դեմ, եվ վիշապը շատ ա սիրում պատվիրանները անարգող քրիստոնյաները, հիմա ընտրությունը մեր, որ Աստված իմաստություն տա բոլորիս։